Ez bale kamner, եթերում նորից գտնիք շոունը, այսօրվա թեման աբարանցի նորը, մի խոսքով, գնացինք առաջ. Այս աբարանցի նորոն կշերվա կեսին թելում է դուս նայում աստղազարդ երկնքին, նայում ասմարը հորը սարև, տեն ասեսի ինձ զվանիա. Սաբարանցի նորոն ասում է, եթե տոմատի մածուկը պատրաստում եմ պամիդորից, ատամի մածուկն էլ ատամից են պատրաստում։ Արա մեկը ոպշում բարձրար կշենքի բարկոնում կայնաս ծխում է կշերվա կեսին, Սաբարանցի նորոն է տունեթալուց ալլում, շենքի տակով այթում, մի ամիտ պրշտում այս մարդը բարկոնից գորում ասում է, առողջություն։ Արա ֆրոմ կողերեն այմ տենում մարդ մուրդ չկա, չոքում գետին ասում շնորհակալություն Տեր Աստված։ Սաբարանցի նորոն հայելի է գտնում նայմ մեջ իրանը, տենում ասում օրը սրվեցի հաստատ իմնա։ Սաբարանցի նորոյի թորը գալիս է հորը ասում պապա, ասում դպրոցի համար լիքը բան պտի առնենք, որ գնամ դպրոց։ Ֆրոմ ասում տղա ջան, դպրոցի համար պետք թող դպրոցի տնօրենը մտածի։ Սաբարանցի նորոյին ասում են ջրի տակ ինչքան կարաս մնաս, ասում դե այնքան միջով ջանի սապոնը մաքրվի։ Սաբարանցի նորոն նեղն է անգնում հլմը մուրասկանությունը անում, ոպշմ ամեն օրվա փոխտվողներից գալիս են փող են տալի, ասում չէ չէ այսօր մի տու ապեր, ասում խի, ասում այսօր կիրակի է չեմ աշխատում։ Ոպշմ սամելոտ է անգնում, այդ մահացածների հարազատներին կանչում են, ասում են եկեք ոպշմ ամեն մեկը ձեր դիակին տարեք, բան է Սաբարանցի նորոն էլ ագնում, վերջը, այմ նա իմ ասաղ դիակները բաժանում են, բան մեկ ասենց նա, ո պապե չեմ ջոգում են, լավերին ջոգին տարան ես ծբխվածի ինձ եք տալի։ Սաբարանցի նորոն ասում ապեր, ես մի բան եմ ջոգել, որ են սասսկի տուփերի վրա, որ կովա նկարածելնում, խոզա նկարածելնում, խի են դրանք տես ուրախ ժպիտով նայեմ, ասում խի, մարա, որովհետև դրանք հաստատ գիտեմ, որ դրա պարունակության մեջ իրանք չկան։ Սաբարանցի նորոն գնում է ձուկ բռնելու, մի ամիտ ոսկե ձեկնիկ բռնում, ես ձուկ ասում էլ ցանկություն ասա կատարեմ, արա ասում ձուկ ջան, ոբշմ ինչին ձերտա մի մալնի, ասում հլը ձերը դի գլխիտ նորմալ մտածի, ձերը գնում է գլխին, ասում դե գլուխը դվեկալու գնա։ Արա Սաբարանցի նորոն ոբշմ էշին կորցնում է, հլնում է մանգալու մեկը ռաստովում, ասում ինչ այլ, արա ասում ոբշմ էշիս կորցրել եմ սենց էսյանին անենց պատմություններ պատմում, ես մարդ ասում աղբեր ներող կլներ չջոգիմ ինչ ես ասում գնա, այդմա ուրիշին առաստվում, ասում է ինչ այլ ապել, արա ասում է էշիս կորցրել եմ ոբշմը սենց անենց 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 բան, արա ասում է անգրեն ես խառը պատմիս չեմ ջոգում ոբշմ, երորդ չորորդ հինգերորդ ոբշմում առաստվում պատմում, արա ասում է չենք ջոգում ոբշմ ինչ ես ասում ապել, այդմա վերջը էշին գտնում ես էշիս նայում աշկերի մեջ, մեկ ես ասում ինչ ես նայում վրես, արա մեկը ոնց էլ բացատրեմ չես ջոգելու։ Այս կատաստրոֆայից հետո ես Սաբարանցի նորոն աչքերը բացում է, տենում է սպիտակ շորով մեկը կայնացակողը, ասում է այս ուր եմ, ասում ապեր երկու հատ նորություն ունեմ, մի հատ լավ մի հատ վատ, որից սկսեմ, ասում է լավ ասա, ասում է դու բարձրությունից թռնելու աշխարհի ռեկորդ ես սահմանել, ասում է բա վատը որն է, ասում է դե ինչ ասեմ, ես էլ գաբրիել հրեշտակապետն եմ։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ բաղը։